Գիտեք, անելիքները շատ են, բայց ինչպես գիտեք, հունիսի 20-ին նշանակված է ընտրություններ, արտահերթ ընտրություններ, ժամանակը կարճ է, այդ ընթացքում ինչ կհասցնեմ անել պլանավորածս անելիքներից, այս պահին չեմ կարող խոսել, քանզի նորից եմ կրկնում, ժամանակը քիչ է, բայց կփորձեմ, ունեմ պլաններ, կոնկրետ ես Շիրակի մարզից եմ, ինչ էլ նախաձեռնեմ, երևի ամենայն հավանականությամբ կապված կլինի իմ մարզի, իմ քաղաքի հետ, բայց այս պահին որևէ խոսք տալ չեմ կարող, որովհետև նորից շեշտում եմ, ժամանակը շատ քիչ է։ Ինչ հասցրեցի կանեմ, դրա մասին կխոսեմ։ Ասեմ, որ հերթը իմը չէր, ինձնից առաջ 91 համարն էր, ով ինքնաբացարկ էր հայտնել, և հերթը հասավ ինձ, թե չէ հերթը դեռ ինձ չէր հասել, կար մեկ հոգի ևս, անակնկալ էր, այդ առումով անակնկալ էր։ Ինչպես է ստացվել, որ ցուցակում էիք ընդգրկվել, այսինքն ում առաջարկում էիք դուք ի սկզբանե ցուցակում։ Գիտեք, ես քաղաքացիական պայմանագիր կուսակցության, կարելի ասել, հիմնադիր անդամներից եմ, ու բնավ ինչ որ չեմ կարողանում ներտալ ու նախաձեռնությամբ, ես քաղաքական թիմի անդամ էի ու հենց այդ պատճառով հայտնվել եմ ցուցակում։ Դիտիք այն քաղաքական թիմին կապված համակահարույց դրվագներ կան, օրինակ ձեզ հիշում եմ որպես Աշոտյանի գրառումը copy paste արած մարդ, դրա այդ կապված ինչ որ պարզաբանումներ։ Ես դրա այդ կապված երկար չեմ խոսի, ուղղակի ընդհանրապես կասեմ, որ դա չի եղել, ինչպես լրագրողները այդ պահին ներկայացրեցին, դա մարտի 8-ին շնորհավորանք էր, եթե չեմ սխալվում, դրա մասին է խոսքը, ու չեմ կարծում, որ այս պահին դրա ժամանակն է խոսելու։ Այո, բայց դա այս պահին նորից եմ գրկնում, սխալ չեն ասել, ես, բայց copy paste չի եղել, դա ընդամենը, եթե ինչ-որ նմանություն է եղել մի նախադասության, դա չի նշանակում copy paste, ու այս պահին այսքանով եզրափակ են կերտասը։ Դուք լրագրող եք եղել, մեր գործընկերն եք եղել, և իմ քայլում շատ են լրագրող պատգամավորները, որոնք էապես շեղվել են լրագրողական իրենց անցյալից, մոռացել են, թե ժամանակին գործընկերային հարաբերություններ կար, ինչպես են իրենք հալածվում իշխանությունների կողմից, և այսօր դուք էլ եք կարծում եմ տեսնում, թե ինչպես են այստեղ լրագրողները ենթարկում ճնշումների վատ վերաբերմունքի մերժման ձեր թիմակիցների առավելապես կողմից, դուք որպես լրագրող փորձել եք գոնե այլ դրական օրինակ ծառայել և կամ հորդորել ձեր լրագրող գործընկեր պատգամավորներին փոխել վերաբերմունքը մամուլի նկատմամբ, ու նաև օրինակ պատրաստվում եք դատապարտող հայտարարություններով հանդես գալ, վերջերս Քոչյան Անդրանիկի վարքագծի, որ մեր գործընկերի նկատմամբ ցուցաբերեց, Սյուզի Բադոյանի նկատմամբ և այլ Փայլակ Փահարաձյանի, որ ձեր բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարներ հարցակվել բռուցներով նրա վրա, նման այդ ձեր թիմակիցների վարկագծի վերաբերյալ գնահատականներ հնչեցնեք։ Վահե ջան, քանի որ ես այսօր առաջին օրն եմ որպես պատգամավոր, սկսել ես չեմ ուզում ինչ-որ կոպիտ կամ, չգիտեմ, ինձ թույլ տալ, հա, իմ գործընկերներին, իմ գործընկերների վարկագծին ինչ-որ գնահատական տալ, բայց ամեն դեպքում սադրանքը, բռնությունը, բռնությանը ես ինքս դեմ եմ։ Ես դատապարտում եմ, իհարկե։ Պետք է նա հրաժարական տա այդ միջադեպից։ Ես այդ հարցի հասցեատերը ես չեմ։ Չէ, դուք քաղաքական թիմի անդամ եք պատգամավորել։ Ես չեմ կարող այդ հարցին պատասխանել, իրավունք ունեմ, չէ՞, երևի չպատասխանելու այդ հարցի հասցեատերը ես չեմ։ Ես ինչքան էլ դատապարտեմ, ես ինքս, ես անհատ եմ, ինչքան էլ թիմի անդամ եմ, ես անհատ եմ, ունեմ իմ կարծիքը, իհարկե դատապարտելի է, բայց նաև հարցի մյուս կողմին կարելի անդրադառնալ, այսինքն թե պիտի պարզվի, թե ինչից է սկսվել այդ միջադեպը, մանրամասներ պիտի ես ինքս տեղյակ չեմ։ Նախարարը առաջին անգամ է պատմության նման բան լինում, որ նախարարը հարցակում է դատապարտելի է, ու ես ինքս որպես անհատ դատապարտում եմ, չնայած Հակոբ Արշակյանը նախարարը ես ամեն դեպքում ներկա չեմ, ես ներկա չեմ եղել այդ քննարկմանը, եթե եղել է, ես ներկա չեմ եղել։ Լրագրող պատգամավորների իշխանության շատ են շեղվել իրենց երբեմնի սկզբունքներից, և ես չէի ասի, որ այդպես շեղվել, լրագրողներն են հրաժարվում, նահատական տալիս էս բանին, լրագրող պատգամավորներն են հարցակում լրագրողների վրա, մենք տեսնենք, նրանք են մերժում լրագրողների հարցերին պատասխանել, նրանք են անհանդուրժողականություն ցուցաբերում մեր նկատմամբ։ Վահե ջան, ես կարող եմ իմ փոխարեն խոսել,
կտեսնենք ես կար ժամանակահատվածում դու ինքդ նշեցիր, որ ես լրագրող եմ եղել, ինչպես կշփվենք միմյանց հետ, ինչպես կստացվի, եկեք այսօր դրա մասին խոսենք։ Հասարակության մեջ իշխանությունը, մասնավորապես Նիկոլ Փաշինյանը, ընդունված է որպես հոգանցնող, պարտված ղեկավար, գերագույն ժամանատար։ Երբևէ ձեր մտքով չի անցել դուրս գալ իշխող քաղաքական թիմից կամ այս դեպքում հրաժարվեիք պատասխանատվական մանդատից, որ մանդատ Ես 2016 թվականին անդամագրվեցի քաղաքացիական պայմանագիր կուսակցությանը, ես այդ պահին գիտակցում էի, որ ինչ էլ լինի, ինչ իրավիճակ էլ լինի, ես երբևէ դուրս չեմ գալու իմ քաղաքական թիմից, որովհետև դա եղել է իմ ընտրությունը, դա եղել է գիտակցված ընտրություն, ու մինչև այս պահն էլ, նախ ես համաձայն չեմ այդ ձեր հնչեցրած գնահատականների հետ, ես ապրում եմ Շիրակի մարզում, Գյումրի քաղաքում, ու բազմաթիվ շփումների արդյունքում քաղաքացիների, գյուղացիների հետ, այդ կարծիքը ես չեմ տեսել։ Դա մի խավ է, որը ասենք ընդդիմադիր ուժերից է 17 կուսակցությունների կողմից առաջադրված թեզեր են, բայց հանրությունը, այսօր ես չեմ ասում ժողովուրդ չեն, բայց այսօր Նիկոլ Փաշինյանը ունի ամենաբարձր վարկանիշը։ Ըստիս կա խավ, հասարակության մի խավ, որը հիասթափված է, ես չեմ ասում չկա այդ հիասթափությունը, չկա ինչ-որ փոփոխություն։